Հարցս վերաբերվում է տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանին։ Պարոն Սանոսյան, 22 թվականին ձեր նախարարության նախաձեռնությամբ տեղական ինքնակառավարման մասին օրենքում կատարվեց փոփոխություն եւ հատուկ Վանաձորի դեպքի համար, ուրեմն վարչապետին տրվեց լիազորություն նշանակել համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար, եթե առաջին նիստը չէր կայացել։ Եվ ըստ էության, երբ մարտին ես ինքս որպես օրենսդրական նախաձեռնության առաջարկեցի, հաշվի առնելով, կարևորելով համայնքի բնակիչների ընտրությունների արդյունքները, այդ լիազորությունը տալ ոչ թե վարչապետին, այլ ընտրություններում առավել շատ մանդատ ստացած ուժին, քաղաքական ուժին, ում վստահել էր բնակչությունը, նախարարության կողմից ստացա հետևյալ պատասխանը մեջբերում. Ամենևին չնվազեցնելով համայնքի բնակչության ընտրության արդյունքների կարևորությունը, գտնում ենք, որ համայնքի ղեկավարի պաշտոնակատար նշանակելիս առավել կարևոր է նշանակման հարցում քաղաքական պատասխանատվություն ստանձնելը, եւ այդ պատասխանատվությունը պետք է ստանձնի վարչապետը։ Եվ նման ձևով դուք մերժեցիք իմ նախաձեռնությունը օրենսդրական։ Հիմա մի քանի օր առաջ համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատարը նիստի ժամանակ ուղակի բառացիորեն սեռական բնույթի հայհոյանք է հնչեցնում համայնքի այն բնակիչներին, ովքեր ներկայ էին նիստին և համայնքի համար կարևոր հարցի քննարկման ժամանակ իրենց կարծիքն էին հայտնում։ Հիմա դուք ձեր մերժման հիմքում դրած մոտեցումը, որ պետք է վարչապետը կրի քաղաքական պատասխանատվություն, գտնում եք, որ արդյոք այդ իր նշանակած վարչապետ ժամանակավոր պաշտոնակատարի վարկագծի համար պետք է որևէ մեկը քաղաքական պատասխանատվություն կրի, եւ ինչպիսի քաղաքական պատասխանատվություն պետք է կրի։ Հարցին կպատասխանի նախարար Գնել Սանոսյանը, համեցեք, պարոն նախարար։ Շնորհակալություն հարցի համար։ Գոյությունի պարզ տրամաբանություն, մեր համայնքներում կա ընտրական համակարգ և համայնքի ղեկավար են ընտրվում, եթե ձայների համապատասխան քանակ հավաքում են։ Լինում են դեպքեր, երբ որ այդ ընտրությունների արդյունքում համայնքի ղեկավար չի ընտրվում, և ահա այդպիսի դեպքերի համար, որոնք որպես կանոն ամիսների է վերաբերվում, կա կարգավորում, որպեսզի համայնքը չմնա առանց կառավարելու, համայնքի ժամանակավոր համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվում, որից հետո եղած կարգավորումների և օրենսդրության համաձայն այդ համայնքներում կազմակերպվում է նոր ընտրություններ, կլինեն ավականու ներսում ընտրություններ, կլինի ընդհանրապես համայնքում ավականու նոր ընտրություն, ովքեր էլ իրենց մեջից համայնքապետ կընտրեն։ Այսինքն այդ փոփոխությունները վերաբերում են բոլոր համայնքներին, դա որևէ մեկ համայնքի համար արված փոփոխություն չէ։ Վանաձորի ավականու նիստը չեմ տեսել, որպեսզի կարծիք հայտնեմ, թե այնտեղ ինչ են խոսել կամ ինչ են մեկնաբանել, բայց ուրախությամբ պետք է փաստել, որ թե Վանաձորում ստեղծված բարդ իրավիճակին, այնուամենայնիվ ուրախություն բոլորիս և հատկապես Վանաձոր միավորված խոշորացված համայնքի ժամանակավոր պաշտոնակատարը բավական լավ աշխատում է, ավականու նիստեր են տեղ ունենում, հաստատում է քաղաքի բյուջեն, ծրագրերը, և եթե առիթ ունենաք այցելել Վանաձոր, կտեսնեք, թե ամիսների ընթացքում ամեն հաջորդ այցին կտեսնեք ինչեր է փոխվում քաղաքում, այնպես որ բավական լավ աշխատում են, մինչև մնացած իրավական կարգավորումները տեղի կունենան։ Շնորհակալություն։ Արձագանք տիկ ինքյուրեղեն։ Ի տխրություն ձեզ, ես վանաձորցի եմ և ամեն օր եմ համայրա այնտեղ լինում, այնտեղ ապրում, և գիտեմ, թե վանաձորցիների ինչքան ուրախ են, որ վարչապետը ժամանակավոր պաշտոնակատար են նշանակել այդ անձին, ինչքան ուրախ են, որ իրենց կարծիքը հայտնելու համար իրենք արժանանում են հայհոյանքի, և ձեզ եմ ներկայացնում, դուք նաև ստացել եք տարբեր հասարակական կազմակերպությունների նամակը կառավարությանը այդ օրվա այդ դիպվածի հանդիպ, բայց ես հարց էի տալիս, դուք իմ նախաձեռնությունը մերժեցիք համայնքի բնակ
բնակիչների ընտրության արդյունքները հաշվի առնելը այն հիմնավորմամբ, որ պետք է որևէ մեկը քաղաքական պատասխանատվություն կրի ժամանակավոր պաշտոնակատար նշանակելու համար, եւ այդ որևէ մեկը պետք է անպայման լինի վարչապետը։ Հիմա վարչապետը իր նշանակման արդյունքում նման վարկագծի համար որևէ քաղաքական պատասխանատվություն պետք է կրի, թե չէ, ով պետք է տա այդ վարկագծի քաղաքական գնահատականը, եւ լավ կլինի, որ գոնե մեկ անգամ, եթե ձեզ հաջողվի գաք Վանաձոր, հասկանաք, թե ինչպես է Վանաձորցին վերաբերվում ձեր այդ վարչապետի նշանակած ժպ-ին։ Շատ լավ, ես նախ տխուր չեմ, որ դուք Վանաձորից եք, ասում եք իր տխրությունից, մի տեղից պետքա լինեիք, ուրախ եմ, որ այնպիսի քաղաքից եք, որտեղ շատ բան է փոխվում, եւ ես որպես տարածքային կառավարման նախար մի քիչ իմ փոքր լուման ունեմ ձեր հայրենայի քաղաքի, համայնքի փոփոխության կամ Զարթոնքի գործում, որովհետեւ գնանք նայենք վերջին 20-30 տարվա Վանաձորը եւ վերջին 2 տարիների Վանաձորը, կտեսնենք տարբերությունը։ Իսկ թե ինչ ծավալի աշխատանքներ եւս պետք է իրականացնեն, ուղղակի հիմա չթվարկեմ, դուք ամեն անգամ աժանիստերից հետո երբ որ հետ գնաք, տեսնեք ամեն շաբաթ ինչ է փոխվում Վանաձորում։ Քաղաքական պատասխանատվության առումով, այո, մենք նշանակել ենք համայնքապետի պաշտոնակատար, աշխատանքից նշում են, որ գոհ ենք, որտեղ քաղաքը բնականոն կյանքով ապրում է, քաղաքում զարգացում կա, ծրագրեր կան, եւ այդ ծրագրերը իրականացվում են, եւ ուրախ եմ ձեզ հայտնել, որ մի շարք խոշոր ծրագրեր կան, որոնք 24 թվականին իրականացվեն Վանաձոր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, Արեն Մկրտչյան, համեցեք։ Շնորհակալ եմ, հարցը ստուգում եմ տարածքային կառավարման